Նոյեմբերի 25-ին ամփոփվեց եկեղեցին փոփոխվող աշխարհում մարտահրավերներ եւ հեռանկարներ թեմայով Եռօրյա գիտաժողովը։ Մասնակցությամբ հոգևոր դասի, երիտասարդաց միության անդամների եւ տարբեր ոլորտներ ներկայացնող մասնագետների։ Կոնֆերանսի առաջին բանախոսը հոգեբան Արմինե Վահանյան Զուրաբյանն է։ Անձի գիտակցության մետամորֆոզները ներխմբային մանիպուլյացիայի պայմաններում թեմայով։ Բանախոսն անդրադարձավ քայքայիչ կլոնական կազմակերպությունների, դրանցից կախվածության մեջ գտնվող անհատի ու նրա հոգեբանական պաշտպանական մեխանիզմներին վերաբերող շատ հարցերի։ Որպես քրիստոնյա հոգեբան նա մատնանշեց նախ նման իրավիճակներում չհայտնվելու, իսկ հայտնվելու դեպքում դրանցից դուրս գալու մեխանիզմներ։ Աղանդներում հայտնվում են այնպիսի մարդիկ, ովքեր ունեն զոհի հոգեբանություն և կանխատեսելը, կանխարգելելը, այս իմաստով հոգեբանովին ավելի շահավետ է, քան թե շտկելը, դրա համար շատ կարևորում ենք այն հիմնական ցուցիչների մարկերների ներկայացումը, որոնք որ մեզ անհրաժեշտ են, զուտ գիտելիքի մակարդակով, որպեսզի մենք գոնե կարողանանք նման ազդեցությունը տարբերակել առողջ ազդեցությունից և դրա հետևանքով ավելի արդյունավետ դարձնել և մեր վարկա և բոլոր այն մարդկանց, ովքեր դրա կարիքը կունենան այդ պահին։ Մասնագետը նաև կարևորեց սոցիալական մշակույթը ներկայացնող տարբեր մասնագետների ներգրավվածությամբ նմանատիպ կոնֆերանսների կազմակերպումը, քանի որ դրանք նախ հանրամատչելի են, նախատեսված տարբեր կրթական ցենզ ունեցող լսարանի համար և ճանաչողական բնույթ ունեն, իսկ լինել տեղեկացված նշանակում է լինել պաշտպանված, ասում է հոգեբանը։ Կոնֆերանսի վերջին բանախոսը Ապարանի տարածաշրջանի հոգևոր առաջնորդ Տեր Մուշե Քահանա Վահանյանն է։ Տեր հայրը խոսեց ժամանակակից հասարակության կառուցվածքում ավանդական ընտանիքի մոդելի մասին հետևյալ շեշտադրմամբ. Ինչպիսին է մեզ ավանդված քրիստոնյա ընտանիքի մոդելը և ինչպիսի նահապետական ընտանիքի հետևորդներ ենք մենք։ Բարոյական ինչ որակներ են իշխում հայ ավանդական ընտանիքում, ինչպիսի հոգևոր սուբորդինացիա կա այնտեղ և վերջապես քրիստոնյա ընտանիքում տիրող ազատության մասին։ Ազատությունը դա աստվածատուր շնոր է մարդուն, Աստված է տվել ազատությունը, ազատ կամքի դրսևորումը, բայց մեր ժողովուրդը այնքան խոր և հոգևոր գիտակցություն է ունեցել, որ այդ ազատությունը երբեք իր սահմանները չի կորցրել, և այդ ազատության մեջ սիրո և հարգանքի այս մթնոլորտում իր խոնարհումն ու հարգանքն է բերել փոքրը մեծի հանդեպ, մեծը ուշադրության փոքրի հանդեպ, և այսպես ընտանիքը պահել ու բերել հասցրել են մեր օրվան։ Ճիշտ է, այսօր սոցիալ-տնտեսական պայմանների թելադրանքով որոշ առումով փոխվել է ավանդական ընտանիքի կազմը, օրինակ, պակասել են բազմազավակ ընտանիքները, երիտասարդ ընտանիքներն այլևս չեն ապրում ընտանիքի ավակների հետ, բայց միևնույն է դրանից հարգանքը մեծի հանդեպ չի պակասել։ Մեր ժողովուրդը լավ գիտի, որ ծառն արմատով է կանգուն, ասում է Տեր հայրը։ Զեկույցների ավարտից հետո կոնֆերանսի մասնակիցներին իր օրհնությունը բաշխելով, ամենայն հայոց հայրապետը բանախոսների և լսարանի հետ ակտիվ հարցուպատասխանի ներգրավվեց։ Իսկ բարձրացրած հարցերը հաճախ առաջարկի բնույթ ունեին։ Մասնավորապես, անհրաժեշտ գիտահանրամատչելի գրականության հրատարակում, նմանատիպ կոնֆերանսների հաճախակի կազմակերպում, ներթեմական ծրագրերի ընդլայնում և այլն։ Վեհապար հայրապետը ողջունեց կոնֆերանսին երիտասարդների ներգրավվածությունը, իր հերթին փաստելով այն բոլոր հաջողություններն ու բացթողումները, որ ունի եկեղեցին։ Հայրապետը հորդորեց երիտասարդներին կանգնել հոգևորականի կողքին, քանի որ հոգևորականը միայնակ գործել չի կարող։ Մայրաթորնել պատրաստ է սատարել երիտասարդական ցանկացած ծրագրի, որը միտված է լուսավորության։ Իսկ այն, որ այս կոնֆերանսին բարձրացրած հարցերը լուծելու միակ արդյունավետ ուղին կրթությունն է, համակարծիք էին բոլորը։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։